հարցեր կան, պարոն Թորոսյան, ես մինչև կողմնորոշվեմ, նաև խնդրեմ անհատական պաշտպանիչ միջոցների հետ կապված տվյալներ նաև ներկայացնեք, ինչ քանակությամբ ունենք պայստավորած, ինչքան է տրամադրվել, կարիք ունենք ավելյալ ձեռք բերելու։ Թվային ինֆորմացիա հիմա չեմ կարող ասել, այսինքն պայսների մնացորդները, բայց կարող եմ ասել, որ ունենք բավարար քանակի, քանի որ շարունակական ձեռբերումներ են իրականացվել, այդ թվում Չինաստանի ժամանած ինքնաթիռներով, բայց երկու կարևոր բան կա, որ տեղի ունեցել կամ հենց հիմա տեղի ունենում, դա Հայաստանում դրանց արտադրությունն է։ Դիմակների առումով մենք Երևանից արդեն սկսվել է արտադրություն երաշխիք բժշկական դիմակների մեծ քանակներով, այնպիսի քանակներով, որ Հայաստանում դրանց դեֆիցիտ երբևէ չի առաջանա, եթե այդ արտադրությունը շարունակական տեղի ունենա, այսինքն Հայաստանի ամբողջ պահանջարկը բավարարող քանակով բժշկական դիմակների արտադրություն կա, ինչպես նաև սկսվել է արտադրություն անհատական պաշտպանիչ արտահագուստի մեկ այլ արտադրողի կողմից մեր պատվերով, որտեղ նախնական պատվերը տեղադրվել 100,000 արտահագուստի, դա նախապայմաններ է արտադրությունը սկսելու, այսինքն արտահագուստի առումով էլ որևէ խնդիր, քանակների առումով խնդիր չենք ունենա, միակ խնդիրը կլինի այդ ամեն ինչը ձեռք բերելը, որովհետև դրանք թե ի սկզբանե թանկ են եղել, օրինակ արտահագուստները, եւ թե այս իրավիճակում թանկացել են հիմնականում հումքի թանկացման եւ նաեւ լոգիստիկ պրոբլեմների պատճառով մատակարարումների, բայց մինչև այդ արտադրությունների սկսվելն էլ մենք ունեցել ենք նորությամբ կրկնում ձեռբերումներ թե տեղում փոքր քանակներով, ասենք օրինակ 1,000-2,000 օրինակ արտահագուստ, թե մեծ քանակներով ձեռք ենք բերել Չինաստանից, կարծում եմ այս առումով միակ պրոբլեմը լինելու ֆինանսական ապահովումը մոտ ժամանակներս եւ ոչ թե դրանց առկայությունը։ Ինչ վերաբերում է հատուկ FFP3 կամ N95 դիմակներին, որոնք որ ավելի թանկարժեք են եւ ավելի դժվար է իրանց գտնելը, ձեռբերումներ ունեցել ենք, հիմա ունենք բավարար քանակներ, ինչպես նաեւ ունենք կրկին լոկալ արտադրող, որը մեր տեղեկություններով ամեն դեպքում մեր օժանդակությամբ օժանդակությունը այնտեղ ինչու՞ մեր կայանում Սինգապուրից, որ ձեռք էր բերում, հա, լոգիստիկ, այսինքն էլի հաստոցի ձեռբերման աշխատանքների պրոցեսում է, որ նույնիսկ այդ հաստ եւ բարդ դիմակը արտադրվի Հայաստանում, եւ այդ առումով մենք այս վերջի դեպքն էլ, եթե տեղ ունենա, կարող ենք սկզբունքորեն ասել, որ պաշտպանիչ միջոցներով ինքնաբավենք։ Մյուս միջոցը այդ ակնոցներն ա, որ էլի բավարար քանակով ունենք, դրանց լավ այն ա, որ նրանք հիմնականում միանվագն օգտագործման չեն, ախտահանվում են եւ կարող են շատ օգտագործվել, սակայն պրոբլեմա պաշտպանիչ միջոցների դրանց ճիշտ օգտագործումն ա ավելի շատ։ Մենք բուժաշխատողների շրջանում, երբ որ դեպքեր ենք ունենում, հիմնականում ունենում ենք ոչ թե դրանց իսպար բացակայության պատճառով, այլ առաջինը կարևորություն չտալու եւ չուզելու, չստանալու կամ չգնելու պատճառով, որ ասենք որևէ հիվանդանոցում չկա օրինակ դիմակ, որտեվ չկա ոչ թե շուկայում չկա, այլ պարզապես ասենք հիվանդանոցը կամ բժշկական կենտրոնը չի կարևորել այնքան, որքան պետքա կարևորել, ասենք կարողա 10 հոգու համար գնել, բայց պետք է գնել ամբողջ անձնակազմի համար, եւ երկրորդը նույնիսկ առկայության պայմաններում, երբ որ գնված է, մատակարարված է եւ այլն, բժշկական անձնակազմը միշտ չի այն պատշաճ կրում, այդ ուղղությամբ աշխատանքները շարունակական են հիմնականում սովորեցնելու առումով, թե ինչպես է պետք ճիշտ կրել, գիտակցության բարձրացնելու առումով, որ բժիշկները հասկանան, որ իրենք անպարտելի չեն ճակերտներով եւ իրենք կարող են վարակվել եւ վարակել ուրիշներին, թե բժիշկ, թե պացիենտ, ինչպես նաեւ որոշակի պատժիչ մեխանիզմներ օգտագործելով եղած գործիքակազմի շրջանակներում։ Այդ աշխատանքները շարունակական են լինելու, վստահ եմ, քանի որ մենք բոլորս հասկանում ենք, որ այս ամենը չի երկարատևելու,
Այսքան չի դադարելու մեր կողմից բուժ աշխատողների պաշտպանվածության մակարդակը բարձրացնելուն ուղղված գործողությունները։ Բայց քանակների առումով մնացորդների իրանք պարզապես շատ արագ են փոխվում, մենք եթե չեմ սխալվում հարցում ենք ստացել, չէ՞, անձնաժողովից պետք է պատասխանենք։